Պարոն Աղազարյան, դահլիճից լսելի դարձա, որ դուք արդեն կանգեցիք Արթուր Սարգսյանին, որից հետո ծագեց այդ միջադեպը, գրքերը շիկացան։ Ինչ ասացիք եւ ինչու՞։ Ինչու՞ որոշեցիք արդեն կանգել։ Ձեր մարզական համակարգը նրանով, որ չնայած հանգամանքի, որ ինքը կամբյունից իր երկրում մի քանի անգամ արդարացավ դատավորին, այսպես կոչված համգրեթե հանրական հարաբերությունների մակարդակով, ես ասացիք երկու ցանելուն փող ազգային ժողովի նախագահը իր դատարանի սահմանին փող դիտողություն անի կամ քարքերը եւ մի անգամ նույնիսկ ազգային ժողովի նախագահը կոռեկտության կոչ արեց։ Եվ երբ երկու ցանել չասեց, դուրս էր գալիս կամբյունից, հենց կում եկավ, հենց ցուցադրական եկավ, կանգնեց եւ դիմեց պարոն Դանելյանին, մեր իմ աշկերի մեջ Արդյոք դուք նայեք ինձ աշկերտի մեջ, ասում եք, թե ցածուն չի դուք դեպը։ Ինչո՞ւ բոլորս ենք չափանց դուք ասել չեմ։ Ասել եք նստեք ձեր տեղը, թե ռադեղի գնա, ձենդ կտրի, ռադեղի գնա։ Կարո՞ղ եք դիտել դուք ասա չեմ անում։ Չեմ անում, ասել եք չեմ ասել դուք բան։ Կարո՞ղ եք դիտել շատ կոպիտ բաներ օգտագործել, բնականաբար, բայց ստուգել ու խոսքը զիջում, ասես դուք ցածուն չի դուք դեպը։ Ինչու որոշեցիք պաշտպանել դատավորի տեխնացուի թասիբը։ Ես դատավորի ֆիգուրին չի պաշտպանում, ես պաշտպանում եմ ինստիտուտը, որտեղ ես աշխատում եմ, որը ես ներկայացնում եմ։ Ես չի կարելի այդ ինստիտուտում ինստիտուտը դարձնել հաշիվել մաքրելու, ասես կոչված թատերաբեր։ Ես ցնում եմ։ Ես դատավորի չի պաշտպանում, ես դատավորների մասին շատ ավելի շատ ասես կոչված բացակայ եթե մտնատական են դրել, քան ինքը ոչ կորեկտ ձևակերպումներով, ես կորեկտ ձևակերպումներով։ Իսկ եթե դուք լինեիք իր փոխարեն, ձեր վերաբերյալ կալանքի որոշում կայացվեր առանց ձեր ներկայության, դուք այդպիսի նեղացվածություն կամ եթե օրինակ ցույց տալիս, որ ես օրինակի բայեր լավ չեմ տիրապետում, եթե օրինակ ցույց տալիս, որ առանց մեղադրյալի ներկայության թող չտա։ Կներգես ձեր բարակիշտ օգտագործում եղադրել դատարանը իրավունքը պիտի որոշի կայացնի, ապա նորմալ ամեն ինչ, կամ կարող է դիպի հաստատելի բանը որ։ Ինչպես հաստատելի բանը կարող է, կարող է որ մենք այսպես միամիտ կամ ինչ նորմալ ես, չէ հաստատել լուսնո կամ միջի կար լուսնո հիմա ասեցի բանը որ դեպի ռեակտատոր մարդուն որ իր պրոֆեսիոնալ մասնագիտական աշխատանք է կատարել եւ յուրաքանչյուր մեկս որ կարող է խալվել մեր աշխատանքը կատարել, կարող են նայել դատավորը այդ բանը, ես չգիտեմ, ես չեմ ուզում գնահատականը, այսպես կսա ճիշտ մարդու իր սուբյեկտիվ պատկերացումը սա որոշում է դարձել, հետո կարող է պատգամավորն ասել, որ տղամարդկություն չես ունեցել նայել աչքերից եւ որոշումը կայացնել։ Ես ասեցի, ասում եմ, Պարոն Աղազարյան, դուք հաշվի առնելով նախկին այսպես միջադեպերը, դուք չեք գիտակցում, որ կարող են կրքեր բորբոքվել, կրքեր շիկանալ, արդյոք այս իրավիճակը հարիր է ազգային ժողովին, դուք ասում եք, որ ես ընդհանրապես ասեցի, ցածրուն չի նստել դեպքը։ Ոչ, եթե կարող ապա հետո այն չէ, չի դեմ փոխադարձ արդեն վիրավորական շրջանակներ, սկզբնական եմ խոսքը, իրենից ժանագնաց թե կարելի, չի դեմ։ Ես ասացի, որ այստեղ ցածրուն չի նստել դեպքը, ես չի կարա վիրավորի, իրամոշ շապվել եմ, որ ժանագնական որևէ բանն եմ, որ հարցը այն է, որ ինքը բավականին առաջ է կամ ամբյոնից, և ես ուդեմ ստավ պատգամավոր, իմ ներկայությամբ իրան թույլատարիս ոչ կորեկտ պահված, ես չեմ կարա չարդագանքին։ Ձեր ֆրակցիայի խմբակ… Չեմ կարա չարդագանքին, դու լավ ես, որ ես չեմ կարա չարդագանքին։ Եթե մարդիկ այդ ամեն ինչը գիտեն և պետք է ինձ սադրեն, թող սադրեն, ես միշտ սադրվելու եմ։ Դուք չեք արձագանքում ձեր խմբակցության պատգամավորների անբայելուչ հայտարարություններին, արձագանքներին։ Եթե գտնում եմ, որ իմ գործընկերները այս կամ այն դրվագում թույլ են տվել արտահայտություն, որ ասենք չպետք է ցույցային, եթե այդ բանը հարիր չեմ համարում արձագանքին, ապա ընկերական շրջապատում անպայման ասում եմ, եթե դուք կարող եք ուրիշ գործընկերներից դրան համոզվել։